մեղավոր, մեղավորներ եկ չփնտրենք, ինչ էր հարկավոր, հարկավոր էր հասկանանք մենք որն էր կարևոր, կարևոր էր իրար սիրենք, ով է մեղավոր, որ այսքան հեռու ենք, արի մենք ամեն ինչ թողնենք ոնց որ կա, չնայենք ով էր ճիշտ կամ ով էր սխալ ու հիշենք, ոչինչ չի լինում կյանքում պատահական։ Սերեր կան, որ պարտվում են ուշ, ուշ հասկանալուց, սերեր կան, որ հաղթում են ուժ, ուժ ունենալուց, սերեր կան, որ պարտվում են ուշ, ուշ հասկանալուց, սերեր կան, որ հաղթում են ուժ, ուժ ունենալուց։ Չէ, հələ մի րոպե։ Դեմից ասա, քանի տարեկան տղա ես։ Իմ տարիքը կապ չունի խոսակցության թեմայի հետ։ Ոնց չունի, այ ընկեր։ Հա, ընկեր, ասցի ջոգի։ Բա որ ասենք պապուս տարիքին ըլնես։ Այդ ժամանակ պետք է ասեմ Հակոբ պապի։ Բայց կարող է երեկվա լակոտն ես, ասենք, կաթը բերանից էլ հələ չի չորացե։ Այդ ժամանակ քո պապի չեմ ասելու, այդ ժամանակ պետք է ասեմ արա Հակոբիկ։ Լսի, չեմ խորանում ինչ ես խոսում ու ինչի, ոչ հավես ունեմ, ոչ էլ ժամանակ։ Հեռախոսը փոխանցի Սյուզիին։ Հիմա դու ասա Սյուզիի հետ ինչ գործ ունես։ Բան պետք է հարցնեմ մի մարդու մասին։ Ինձ մենակ պետք է իմանալ Սառան ուր է։ Ու քանի դեռ հունից դուրս չեմ եկել, հեռախոսը փոխանցի Սյուզիին։ Որ հունից դուրս եկար, ինչ ա լինելու որ։ Գալու եմ, հերե տանից եմ, ինչ պետք է լինի։ Ով չգա, ամոթ իրան։ Տեղդ ասա։ Այգում եմ։ Ինչ այգի։ Ցենտրալ պարկում ես։ Կոնկրետ տեղ ասա։ Լսի, դու Լոս որտե՞ղ ես ապրում։ Ինչ Լոս։ Ես Նյու Յորքում եմ։ Բա մենք էլ Լոսում ենք, ախպեր։ Մենք ով։ Դու ու Սյուզին։ Ինչի մենակ Սյուզին, ախպերս։ Ես էլ, պապս էլ, ախպերս էլ, Սառան էլ։ Հələ կոնկրետ տեղ ասա։ Հասցե ասա, ոնց կարամ գտնեմ քեզ։ Արի հասի Լոս, կասեմ ուր գաս։ Աման, հեռախոսս եմ կորուցել։ Կուզեի ֆրիսբիին հետ սելֆի անեի, այ եմ չգա։ Էդ Սյուզին ա։ Քեզ ինչ է, այդքան քեզ հետաքրքիր ա, կգաս Լոս, ամեն ինչ կիմանաս։ Աման, ադիկ իմ հեռախոսս է։ Վեվեր։ Սյուզի, Հակոբը ո՞վ ա։ Հակոբը։ Լսի, եթե քո կյանքում Հակոբ կար, պետք է ինձ շուտ ասեիր։ Շուտ երբ ասեի, անցած տարի։ Ինչի անցած տարի։ Որովհետև Հակոբին անցած տարի կճանչնամ։ Էդ վաղ քեզի չէի ճանչնա, որ տեղյակ պահեի։ Հəbə ինչ կասեր, որ զանգել էր։ Ինձ հետաքրքիր չէ, քեզ հետաքրքիր է, դու էլ զանգի իմացի, առ։ Աման, ոչ էլ հետաքրքիր է։ Արի էլի խաղանք, ձևը գիտեմ։ Առ։ Սվո, ցկե։ Հակոբ։ Աման։ Ես էլ մտածում էի, ամեն ինչ մոռացել եք։ Չէ, սա շատ խորամանկ պլան ա։ Հա՞։ Ու ինչ ենք անելու։ Դե, ես իմ հավի հիշողությամբ։ Ես էս տանը հիշողությունս կորցրած ձևանալով կմնամ այնքան ժամանակ, մինչև սրանցից մեկն ու մեկը ծակվի։ Ու ես այդ պայթած փուշիկին շատ հանգիստ կուղարկեմ Երևան։ Բայց կխոսա՞ն։ Չգիտեմ։ Այդ Սառան շատ խելացի ու խորամանկ աղջիկ ա, որ մի բան գլխի ընկնի։ Դե այդ ժամանակ կհայտնվես դու ու ինձ կօգնես։ Հա, ես ամեն ինչ կանեմ, մենակ Սոսին հանեմ այս պատմությունից։ Սոսին նենց պատմության մեջ չի գցել, որ հեշտ պրծնի։ Բայց մենք պայմանավորվել էինք։ Աղջիկ ջան, այդպես չի։ Ստեղ օրենք կա, կարգ կա։ Սա հո գյուղի կլուբ չի։ Եվ հետո ստեղ օրենք գրել ես երկրում, դա հոբի չի, հասկացի։ Բայց ձեզանից շատ բան ա կախված։ Սոսը Սառայի խելքին ընկած ուզում ա ինձանից ազատվի։ Ու ինձ հիշողությունը կորցրած ու մտավոր հաշմանդամ մարդուն ուզում ա հետ ուղարկի Նյու Յորք։ Ինչ։ Ու դուք հետ եք գնալու Նյու Յորք։ Ոչ, իհարկե։ Ես մի բան կմտածեմ։ Ահա, ոնց եք։ Լավ չի ուտում ձեր հիվանդը։ Ինչի՞։ Լավ, Մարի ջան, ոչինչ։ Ոչինչ, ես կխնամ եմ։ Ոչ մեկիդ վրա հույս չի կարելի դնել։ Երևի մոռացել է ոնց պետք է օգտվի սպասքից։ Չէ, չէ, ես լավ հիշում եմ ամեն ինչ։ Մի անհանգստացի, Ամատունի ջան, ամեն ինչ կհիշես։ Ես գնամ, Բելայի մոտ է եկել իրականում, ասեց պետքա տանը լինի, բայց ոնց որ տոնը չի։ Մի խոսքով գնամ ես Բելայի մոտ։ Ցուցադրությունից առաջ ե՞րբ է տանը լինում։ Լավ, գնամ։ Նայ, հա, հույս չունենաս, որ ես քեզ ձեռքով պիտի կերակրեմ։ Ադես չնայես։ Վայ, բայց անունս Կիմա չլինի, թե դու ես տանը սոված մնաս։ Կեր։ Կեր, էլի բան եմ բերել ուտելու։ Բելա ջան, դու մտածելու բան ընդհանրապես չունես, ես սաղ կանեմ, մի անհանգստացի։ Հայկո, հասկանում եմ, որ դու ուզում ես ինձ օգնես, բայց քո այս լավատեսությունն ու հանգստությունն ինձ ավելի ա նյարդայնացնում։ Քուրս, Հայկո, դու ստե ինչ ես անում։ Կարող է դառնաս մոդել խայտարակ ըլլենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, երեխեք կներեք, բայց շատ վատ ժամանակ եք եկել։ Ինչ ա եղել։ Ասում եմ թող օգնեմ, թող մի բան անեմ, ասում ա չէ, սաղ ես մենակս պիտի անեմ, յանի ինքը էլի։ Որովհետև ցուցադրությունը վաղն է ու շատ կարևոր մարդիկ են հրավիրված։ Բայց լավ չի, որ շատ մարդիկ են լինելու։ Շատ լավ է։ Ուղղակի մոդելը ցուցադրությունից 2 օր առաջ որոշել է պարապլանից թռնի ու վնասել է ոտքը, հիմա պառկած է հիվանդանոցում։ Ահա, տենց էլ եղել է, բայց ես մի հատ լավ առաջարկ ունեմ։ Եկեք մի հատ մանիկենի հագցնենք այդ շորերը, ես սենց բռնեմ ձեռս, եթեմ գամ, ախպեր։ Երկուսով կեթեմ կգանք։ Սոս կարաս Հայկին էստեղից տանես։ Բել, էս քո ձեռքի աշխատանքն ա։ Հա, Սառու, հենց էս շորն էլ պետք է հագներ մոդելը։ Շատ սիրուն եմ։ Գիտես չէ, որ փոքր էի երազում էի մոդել դառնալու մասին։ Լուրջ։ Ուրեմն հենց դու էլ կհագնես էս շորը։ Չէ։ Չէ, Բել ջան, այդ փոքր ժամանակ, ոչ թե հիմա։ Տեսար, ախպեր, 1000 տարվա ծանոթ ենք, ինձ չի տալիս, խալխի աղջկան տվեց։ Հայկ, նախ լացելով մի խոսա, հետո ոնց ես պատկերացնում մանեկանը ձեռդ գնաս գաս։ Սար, խնդրում եմ, դու հաստատ կարաս։ Համ էլ էս շորը ոնց որ քո համար կարված լինի։ Չէ, Բել, ես կամա չեմ այդքան մարդու առաջ բեմ դուրս գամ։ Սարա, դու աման չես։ Տես, Սոսն էլ դեմ չի։ Ընդհանրապես դեմ չեմ։ Դե կարող է խանդես։ Իսկական տղամարդը երբեք չի խանդում իր կնոջը, Բելլա ջան։ Կներեք։ Ալո, հա, Վազգեն ջան։ Չէ, չէ, այսօր մի բերեք, հա, կտորները, մի քանի օրից մենք ձեզ կզանգահարենք, այդ ժամանակ կբերեք։ Շատ լավ, մերսի։ Վազգեն ջան։ Քեզ ինչ եղավ։ Հայկ, չենք մոռանում, իսկական տղամարդը չի խանդում։ Նա ուրիշ բան էր ասում, այդ ա։ Հələ մի հատ փոխեք էլի թեման։ Սար, դու ինձ կօգնես, կփրկես ցուցադրությունը։ Խնդրում եմ։ Լավ, Բել, կհագնեմ, բայց էս մի շորը ու մի անգամ եմ բեմ դուրս գալու։ Շատ լավ, հարսիկ չէ, գանձ ա։ Տեսար, ես գանձ եմ։ Հուլիսի 26-ին Ակվակալենտեի շքեղ The Show համերգասրահում տեղի կունենա սիրված երգիչ Հայկ Ղևոնդյանի Սպիտակցի Հայկոյի մենահամերգը։ Հին ու նոր սիրված և հիթեր դարձած երգեր, շքեղ, լուսային և ձայնային լուսավորում։ Բաց մի թողեք ամառային ամենաուրախ համերգին ներկա գտնվելու հնարավորությունը։ Հանդիպում ենք հուլիսի 26-ին Ակվակալենտեում։ Հաճախ մեզ ասում են Ամերիկայում դենտալ ծառայությունները այնքան թանկ են, ավելի ձեռնտու է տոմս առնել գնալ Երևան, այնտեղ տեղադրել ատամները և վերադառնալ։ Դա միգուցե մինչև Դենտալուքսը։ Հիմա մենք ձեզ հայտարարում ենք, զանգահարեք մեզ 818 418 55 55 հեռախոսահամարով և այն գնով, ինչ գնով պետք է Հայաստանում սարքեիք ձեր ատամները, օդանավի տոմս գնեիք և այլն, և այլն, այդ նույնը կանեք այստեղ, Գլենդելում, ձեր տանը կպած, ամենաարդիական ատամնաբուժական կենտրոնում, American Dental Corporation-ի հովանու ներքո։ Ընտրելով մեծ ճանաչում ստացած, անհրաժեշտ բոլոր պարագաներով հագեցած Գարիկի մոտ առանձնատներից որևիցե մեկը, դուք ապահովագրում եք ձեր անգերազանցելի հանգիստը։ Հասանելի օրերը ստուգեք Գարիկի մոտ.com կայքում կամ զանգահարեք։ Գարիկի մոտ, արժանացեք արքայական հանգստի։ L Nail and Beauty Lounge, մշտապես գեղեցիկ, խնամված և անգերազանցելի արտաքին տեսք ունենալու հայտնի անուն Նորթրիջում։ Գերժամանակակից գեղեցկության սրահում մեկ հարկի ներքո բարձրակարգ մասնագետների կողմից մատուցվում է ամենատարբեր ծառայությունները։ Դայանը Մահթեսյանի գլխավորությամբ գործող Fidelity Realty and Loans ընկերությունն առաջարկում է անշարժ գույքի առք ու վաճառքի գործարքների լայն շրջանակ, ներառյալ առանձնատներ, բնակարաններ, հողատարածքներ, առևտրային կենտրոններ։ Մենք կօգնենք ձեզ ձեռք բերել անշարժ գույք Կալիֆոռնիայի տարբեր քաղաքներում։ Ընտանեկան գնումներն իրական հաճույք են։ Black Jack Market, առողջապահական ընտրություն է։ Էջմիածին Banquet Hall, նոր միջավայր, բարձրակարգ սպասարկում, անհատական մոտեցում։ Մենք սպասում ենք ձեզ։ Զանգահարեք և ամրագրեք ձեր օրը հենց հիմա։ Աղջիկներ, շտապեք գրանցել նոր հասցե Գլենդելում։ Դելամոր նորաոճ հագուստի նոր հասցե, 1100 South Central Avenue։ Այցելեք և կհամոզվեք, Դելամոր, շատ ոճային։ Grand opening. Flowers, balloons, toys, gifts, and party supply. Piano Masters համաշխարհային հայտնի դաշնամուրների վաճառքի կենտրոն Լոս Անջելեսում գործում է ֆինանսավորման ճկուն համակարգ։ Այցելեք հենց այսօր և մեր հմուտ մասնագետները ձեզ կօգնեն ձեռք բերել լավագույն արժեքներով դաշնամուրներ։ Ներկայացնում ենք LA Regal Mortgage Group-ն ու LA Regal Realty-ն, Լոս Անջելեսում առաջատար անշարժ գույքի ընկերություն։ Առաջարկում ենք մատչելի վարկեր և բարենպաստ պայմաններ վարկավորման, վերաֆինանսավորման և ներդրումների համար։ Supreme Rolling Doors Լոս Անջելեսում հայտնի ընկերությունը առաջարկում է տան փաթիոների համար ժալյուզների տեղադրման միանգամայն նոր լուծումներ։ Եվ սա դեռ ամենը չէ։ Այժմ արդեն տեղադրվում են նաև դրսի համար նախատեսված շաուերներ, գեղեցիկ և ժամանակակից ոճով պատրաստված։ Պատառ շաուրմա, ամենահամեղ և բազմազան շաուրմայի տեսականին Գլենդելում պատրաստված բարձրորակ մսամթերքով և հմուտ խոհարարների ձեռքով։ Ընդունվում են պատվերներ, կատարվում է առաքում, DoorDash, Uber Eats, Postmate և այլ ծառայությունների միջոցով։ Bakery-ն արդեն մեկ տարի է ներկայանում է հիմնովին վերանորոգված ընդարձակ խանութով։ Այստեղից դուք կարող եք գնել տորթերի բազմազան տեսականի, խմորեղեններ, թխվածքաբլիթներ, ինչպես նաև պատվիրել ծննդյան, հարսանեկան և այլ առիթների համար նախատեսված շքեղ տորթեր ու տարատեսակ ուտեստներ։ Մեկ ճիշտ որոշումը կարող է ձևավորել ձեր ընտանիքի ներկան և ապագան։ Կյանքի ապահովագրություն, Living Trust, կանխապլանավորված հուղարկավորություն։ Մի թողեք ձեր ապագան ինքնահոսի։ Եղեք պատրաստ։ Art Modern Design Լոս Անջելեսում առաջատար ընկերությունն առաջարկում է ձեր ճաշակին և նախասիրություններին համապատասխան ցանկացած դիզայնի և ոճի կաբինետների, խոհանոցային կահույքի պատրաստում։ Մեքենաների վաճառքի կամ լիսի շուկայում լավագույն պայմաններն է առաջարկում Dan Oro Group-ը։ Մեր առաջատար մասնագետները ձեզ կօգնեն խիստ կարճ ժամանակահատվածում գնել ձեր ցանկացած մեքենան, առաջարկելով նաև ֆինանսավորման լավագույն պայմանները։ Ավտովթարի մեջ եք ընկել։ Ձեր փոխհատուցումը սկսվում է այստեղ։ Մեր փորձառու փաստաբանական թիմը մասնագիտացված է ավտովթարների գործերում և պատրաստ է պաշտպանել ձեր իրավունքները արագ, արդյունավետ և հստակ։ A&M Law Firm։ Calcoast Fencing Կալիֆոռնիայի առաջատար ֆենսինգ ընկերություններից մեկն առաջարկում է ալյումինե և վինիլե բարձրորակ լուծումներ ձեր տան համար։ Անվճար չափագրում, ամերիկյան արտադրանք և lifetime երաշխիք։ Զանգահարեք 888 735 88 33։ Սրանից մի 50 տարի առաջ ատամները թափած մարդը համարվում էր նորմալ։ Հիմա ամոթ է, երբ որ կա մեկ օրում գեղեցիկ ատամներ ունենալը։ Բա ինչու եք կարծում այսօր ճաղատ քաչալ լինելը լավ է, եթե մեկ օրում կարող եք ունենալ ձեր իսկ հարազատ մազերը, նորից երիտասարդ տեսք, ներկայանալի արտաքին։ Գլենդելում բացվել է մազերի վերականգնման ամենաժամանակակից և եզակի կենտրոն, որտեղ բերվել է մազեր վերականգնող AI ռոբոտ։ Այո, այո, գերճշգրիտ ռոբոտ, որը նախ նկարում է ձեր գլուխը, ապա վերականգնում է ձեր երիտասարդ տարիքի մազերի տեսքը ու հետո առանց ցավի, ճշգրիտ, հատիկ-հատիկ ու արագ տեղադրում է ձեր իսկ մազերը, առատ, առողջ տեսքով։ Այս ամենը մեկ օրում, բայց ամբողջ կյանքի համար։ Այ մարդ, ամբողջ կյանքը դեռ առջևում է, ժամանակն է ունենալ գեղեցիկ ու առատ մազեր։ Զանգեք, ամրագրեք ձեր օրը։ 818 418 11 11։ Cool Looks, մազերի վերականգնման 22-րդ դարի կենտրոն։ Վայ, դեռ էստեղ եք։ Ես գիտեմ հանդերձարանում փոխվում եք, ես կարող եմ մի երկու բան առաջարկեմ և ճաշակով և որակով, քանի որ ձեզ գույն շատ է սազում։ Այո, շնորհակալ եմ իսկապես։ Այս պահին հետս չեմ կարող վերցնել, որ խնդրեմ շատ, տուն կառաքեք։ Մեծ սիրով։ Մամ։ Լաուրա, լավն ա, ջե, ննա ինչ լավն ա, Լաուր։ Շատ լավն ա, մամա ջան։ Բայց ինչքան հագուստ դեռ պիտի փորձես։ Դու չէիր ասում, որ մի քիչ իրար հետ ավելի շատ ժամանակ անցկացնենք։ Հա, մամա ջան, ասում էի ու էլի եմ ասում, տանը քիչ ես լինում։ Հա, Վահե ջան։ Լաուրա, ո՞ւր ես։ Մամայի հետ եմ, Դելամուր խանութում։ Պետք է հանդիպենք։ Հիմա ես ձեզ կասեմ ուր գաք։ Վահե ջան, լավ կլինի տուն գնանք, Կիման տանն ա մենակ, էն Ամատունու հետ։ Հա, համ էլ Սառան էլ, ինչ կմտածի։ Կմտածի իրան լքել ենք, մենակ ենք թողել, չէ՞։ Ա, Սառան իրա համար փեսացուի հետ ֆրֆռում ա դուրսը։ Մամ ջան, մի հատ արագ փորձի գնանք։ Հենց դրա մասին էլ ուզում եմ խոսենք։ Հիմա կասեմ ուր գաք։ Ուրեմն գալիս եք մեր Երևան։ Դե նկատի ունեմ մեր Երևան ռեստորան։ Լավ, Վահե ջան։ Մամ ջան, արագ փորձի գնանք։ Լաուրա, երբ պիտի սովորես մի քիչ էլ քո համար ապրել։ Լավ էլի, մամ ջան, ես մեծ ընտանիք ունեմ ախր, ժամանակ չկա ինձ համար մտածելու։ Արի գնանք։ Այստեղ ես հաստատ մի բան կգտնեմ։ Ինչ եղավ էս մարդը։ Ամատունի։ Էս դու երեխեքի սենյակը ինչ գործ ունես։ Մոմ էի բռնում, երեխեք ո՞վ են։ Սոսի ու Սառայի սենյակն ա սա։ Ոնց, էս ինչ իմ սենյակը չի։ Ոչ, քոնը չի։ Քեզ զանգ ա գալիս։ Էս իմ հեռախոսն ա։ Քոնն ա։ Ալո։ Ալո։ Ո՞վ ա։ Ոնց թե ով ա, պարոն Ամատունի։ Գևորիկն ա, Եգյանդ։ Էս ո՞ւր ես չկաս։ Դուք հաստատ շփոթել եք։ Ոնց թե շփոթել են։ Անունը հեռախոսի վրա գրված էր։ Ինչ ա եղել, էս ո՞ւր ես կորե։ Քո համար այդքան պախատել ա, մի կոպեկ փող էլ չտվիր։ Բա դու քեռի ես։ Սխալ եք զանգել։ Էլ չզանգեք ինձ։ Քեռի։ Գրող։ Ա, փաստորեն դու ես։ Լսի, լը։ Ալո։ Ձևակերպ բարեկամներ երևի փող էր ուզում։ Բարեկամներին պետք է օգնել, պարոն Ամատունի։ Կիմա, էս հիշողության կորուստը շատ լավ կողմ ունի։ Այ սենց ախմախ երևույթներին մոռանում ես։ Արի, արի, արի գնացինք։ Արի գնանք քո սենյակ։ Ախ, ցավիկը։ Ա, ման ցավիկը։ Արի, արի, էս ինչ փորձանք եկավ գլխներիս, էս ում նավսն էլ կենաս։ Քո նավսը դրա հոգի շուն։ Բաց էլ ստուգեմ, բայց քո ատամներին բան չկա։ Ինչ է, ժողի ջան, էս շունակ չկա, էլի։ Բա դու ինչ ես անում ստեղ նստած։ Ուղղակի իրա ցավը իմի պես եմ էլի ընդունում, մտածում եմ իմ ատամներն էլ ա փչացել։ Նստի, նստի։ Բացի, ձեզ էլ ստուգեմ։ Ցավիկը։ Աման։ Ոխ, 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 ոխ։ Աման։ Ոխ, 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 ոխ։ Լաուրա, երկարա տևելու այս միջոցառումը շատ ձանձրալի է։ Սպասի, մամ ջան։ Վահե ջան, ինչի՞ ես սենց լուռ, ինչի՞ չես խոսում։ Իսկ ձեզ համար պարզ չի։ Ինչը։ Պարզ չի, որ ամեն ինչ սարքած է։ Ինչը։ Ես չեմ հասկանում։ Էս տունը, ընտանիքը, թե Կալիֆոռնիայի ժողովրդական թատրոնն է։ Հա? Դուք ինչ որ դերերի մեջ եք, դեր եք խաղում։ Լավ էլի, Վահե, ինչի մասին է խոսքը, ինչ դեր։ Լաուրա, մի հատ ամուսնու տաքությունը չափի։ Այդ դոկտոր Ամերիկյանին հիշում եք։ Հա, ինչի։ Իրա հետ էի խոսում, ասեցի Ամատունուն տանեմ մոտը, պատմեցի ինչ ա եղել, ինչ չի եղել ու ինչ ասած լինի, որ լավ լինի։ Ինչ։ Ասեց, որ այդ հարվածի ուղղությունը չի կարա բերի հիշողության կորստի։ Հա, հա, ու ինչ որ բժշկական տերմին էլ ասեց, չեմ հիշում։ Ասեց, որ հիշողության կորստի հավանականությունը ընդամենը 20% է։ Հիմա 20%-ով է ամեն ինչ մոռացել, թե 80%-ով ամեն ինչ չի մոռացել, վայ, խճճվեցի, բան չեմ հասկանում։ Մամ, մի րոպե, էլի սպասի մի վայրկյան։ Վայ ջան, բան չհասկացա։ Բայց ինչի պիտի խաբի մեզ։ Է, պարզ չի, անվճար տանիք, անվճար ուտելիք։ Է, թող դիմեր, կարող է չօգնեինք։ Այստեղ ուրիշ հարցեր կան, որոնց մասին հետո կիմանաք։ Բայց քանի դեռ ես կասկածներ ունեմ, դուք տանը ձեզ զուսպ պահեք։ Ամեն ինչ այդ մարդու մոտ չխոսաք։ Եղավ։ Թող ինքը իմանա, որ մենք մեր տղայի հարսանիքին ենք պատրաստվում։ Ես կարող եմ։ Վայ ջան, այդպես էլ կա։ Ես կարող եմ ընդհանրապես Ջեքսոնի աչքին չերևալ։ Դու չես էլ երևում, մամա ջան։ Դու մեր բոլորի աչքին հազարից մեկ ես երևում։ Հասկացա՞ր։ Այ քեզանից չէի սպասում, Լաուրա։ Լաուրա, քեզ զգոն պահի։ Շատ կարևոր է դա, զգոն։ Անխոս, Վահե ջան։ Perfect. Շատ սիրուն է։ This is your final point, okay? Բել, բա որ էն մյուս մոդելը չի գալու, ի՞նչ ես անելու։ Մար մի խանգարի, հա։ You are the most beautiful, most powerful girl on the event. Thank you. Բել, իսկ ես քեզ լավ առաջարկ ունեմ։ Ինչ առաջարկ։ Հիշում ես, քեզ միշտ ասում էի, որ ինձ էլ հնարավորություն տաս, որ մի անգամ ես էլ չէ ելույթ ունենամ։ Բել, ախր միշտ երազել եմ, չէ՞։ Քեզ այդքան խնդրել եմ, որ ինձ էլ հնարավորություն տաս։ Ախր ես էլ եմ ուզում ես լույսերի ու երաժշտության տակ քայլեմ։ Մար խանգարում ես։ Լոլով էլի։ Սար։ Շատ սիրուն ես։ Սար։ Ահա, այդպես քայլի։ Շատ սիրուն ես, Սար։ Այդտեղ կանգնի։ Բայց ինչի Սարան։ Շատ սիրուն ես։ Աջով գնա։ Հաջորդը։ Լավն է, չէ՞։ Ոնց կարամ վատը լինեմ, եթե ես եմ սովորացրել։ Չմոռանաք, որ Սարան ես եմ բերել։ Շատ սիրուն են։ Բայց հələ մի րոպե, որպես մոդելային գործակալ փայ չունեմ Բելան։ Ասում են սաղ լոսին դուք եք կրիշա վտանում։ Նկատի ունեք պաթիոները կամ պերգոլաները։ Լետ կուլտուրականը թարգի, չի մակարդակին տնամ ստե ինչով եք զբաղվում։ Նայ, Խարեբ, սեփական տուն ունես, կարանք արագի մեջ մի թույն բիսեդկա սաբրզի տանենք։ Կամ խոսքի օջախը տեկող գնացող բոյով բարեկամ ունես, այս դռնից դնում ենք ու սաղ թամամ ա։ Աղբորս համար ես լուսավոր պլինդուզն եմ զամուտի տանում ու տղու փայ սաղ վիշի սորտ մատերիալով տարբծվում ա։ В общем, ջոգիր մեռնեմ սրտիչ ինչ սերվիս ենք ապիսպեչի տանում։ Էդ ինչ ասիր, սաղ ուզում եմ, աղբերս։ Չորն ես ինձ սխալ ինֆորմացիա էր տվել։ Ասա իզվինի, մարդիկ իրանց հալալ քրդինքով բեսեդկա են դնում։ Հնա ես էլ եմ դրել։ Համար ես է կուղարկեմ։ Հուլիսի 26-ին Ակվակալենտեի շքեղ The Show համերգասրահում տեղի կունենա սիրված երգիչ Հայկ Ղևոնդյանի Սպիտակցի Հայկոյի մենահամերգը։ Հին ու նոր սիրված և հիթեր դարձած երգեր, շքեղ, լուսային և ձայնային լուսավորում։ Բաց մի թողեք ամառային ամենաուրախ համերգին ներկա գտնվելու հնարավորությունը։ Հանդիպում ենք հուլիսի 26-ին Ակվակալենտեում։ Հաճախ մեզ ասում են Ամերիկայում դենտալ ծառայությունները այնքան թանկ են, ավելի ձեռնտու է տոմս առնել գնալ Երևան, այնտեղ տեղադրել ատամները և վերադառնալ։ Դա միգուցե մինչև Դենտալուքսը։ Հիմա մենք ձեզ հայտարարում ենք, զանգահարեք մեզ 818 418 55 55 հեռախոսահամարով և այն գնով, ինչ գնով պետք է Հայաստանում սարքեիք ձեր ատամները, օդանավի տոմս գնեիք և այլն, և այլն, այդ նույնը կանեք այստեղ, Գլենդելում, ձեր տանը կպած, ամենաարդիական ատամնաբուժական կենտրոնում, American Dental Corporation-ի հովանու ներքո։ Որ հայավարի տանը դու մարդ հյուրասիր ես, ասենք որտեղից թարմ մթերքներ կարես ճարես, միլ բանջարեղեն ու լիքը տարբեր խմիչքը, կապահովեն քո մենյուի մտքի թռիչքը, քեզ միշտ կօգնի մելլեն ու բոլան վերջ պարկինգը, առանց մունաթը հայ կնոջ դանդաղ շոպինգը, ընտանեկան մթնոլորտ է գները ցածր, սերվիսը թույն մարդիկ միշտ գոհ, որակը բարձր։ Come on, come on everybody, էստի սուպերմարկետ դու արի, սուպեր, սուպերմարկետ էստի, էստի համեցեք դուք միշտ։ Come on, come on everybody, էստի սուպերմարկետ դու արի, սուպեր, սուպերմարկետ էստի, էստի համեցեք դուք միշտ։ Համար գործում է նաև շների մանկապարտեզ, որտեղ կարող եք ըստ սահմանված ժամերի թողնել ձեր շանը աշխատանքային օրերի ընթացքում։ Եթե ճանապարհորդելու եք, հոգ չէ, կարող եք թողնել ձեր շանը մեկ օրով կամ մեկ ամսով, վստահ լինելով, որ 24 ժամյա հսկողությունը նրանց անվտանգ է պահում։ Եվ սա դեռ ամենը չէ, տրամադրում ենք նաև վարսահարդարման ծառայություններ և հատուկ ուսուցում։ Արարատ ռեստորան, ընտանեկան և ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացանկ, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Մի 1000 դոլար ծախսի տակ ընկանք։ Չէ, 300։ Պա, էդ ինչ եմ բերելու որ։ 12 տեսակի appetizer, հավի ու տավարի անուշահամ քյաբաբ, հավի և խոզի ածուխի վրա պատրաստած խորոված ախորժելի սալմոն։ 707 771 77 71։ This is not for beating. This is to prepare delicious food. Royal Travel-ը ներկայացնում է 2025 թվականի խմբակային ճանապարհորդությունները՝ հունիս 25 Իտալիա, Սիսիլի, Ամալֆի, Շվեյցարիա և Ֆրանսիա, օգոստոս Scotland, Ireland, England և Amsterdam։ Զանգահարեք 818 487 8875։ Nostimo Grill հունական ամենահամեղ ուտեստները Լոս Անջելեսում։ Հունաստանից հայ հիմնադիրների կողմից բացված ռեստորանում դուք կարող եք համտեսել հունական խոհանոցի իրական համը։ Համեղ գյուրոների լայն տեսականի պատրաստված թարմ և բարձրակարգ մսամթերքով։ վաճառվում է առաքում, իրականացվում է նաև քեթրինգ ծառայություն։ Ծրի է։ Սենսացիա ստեղ, հա։ Սադրոցներ Երևան ուղարկելը 2 դոլար 99 ցենտ է օդանավով։ Այո։ Դոլար ուղարկես, դոլար ստանա։ Մի տոկոս, հա։ Այո։ Ծրի է, էլի։ Black House NoHo համի երաժշտության և անմոռանալի երեկոների վայր։ 2019 թվականից ի վեր Black House-ը դարձել է Լոս Անջելեսի հարյուրավոր քաղաքացիների ժամանցի ամենանախընտրելի վայրը։ Vegas Documented Notary։ Եթե ամուսիններով ընդհանուր լեզու չեք գտնում, մենք կօգնենք ձեզ բաժանվել 2 օրվա ընթացքում առանց դատարան գնալու։ Կարբաս ընկերությունը Լոս Անջելեսում ներկայացնում է համեղ և բարձրորակ պատրաստի ուտեստների լայն տեսականի։ Ձեր զբաղված առօրյայի անբաժան մասը կարող է դառնալ սառեցված սննդամթերքի բազմազան տեսականին, ձեր նախասիրություններին համապատասխան, պատրաստված սերնդեսերունդ փոխանցված բաղադրատոմսերով։ Հայաստանում արտադրված Ավշարի գործարանի պահածոները, մուրաբաները, հյութերն ու այլ արտադրանքը այժմ հասանելի են նաև Լոս Անջելեսի սպառողներին։ Զանգահարել 818 648 99 22 հեռախոսահամարով։ Vanity X, ինտերիեր դիզայնով հագեցած խանութ սրահ, համաշխարհային բրենդ հանդիսացող տարբեր ապրանքատեսակներ, ընդունվում են պատվերներ խոհանոցային կահույքի համար, իտալական հանրահայտ Rives ֆիրմայի էքսկլյուզիվ ներկեր, 17037 Ventura Boulevard, Encino։ Յուրաքանչյուր զարդ գլուխգործոց է, պատրաստված ամենայն ճշգրտությամբ և կրքով, որոնք կընդգծեն ձեր անհատականությունն ու գեղեցկությունը։ Ցանկանում եք տեղադրել ձեր ճաշակին համապատասխան երկաթե դռներ, դարպասներ, պատվիրել մանղալներ և այլ պարագաներ շուկայական ամենալավագույն արժեքներով, ուրեմն դիմեք Iron King LA ընկերությանը։ Որակն ու բարձրակարգ սպասարկումը երաշխավորված է։ Եթե դուք փնտրում եք հարմարավետություն և որակ, ապա Mattress Star-ը ձեր լավագույն ընտրությունն է։ Մեր մասնագիտացված թիմը պատրաստ է ձեզ օգնել։ Մեծ ցուցասրահ, հսկայական ընտրություն։ Ես բժշկուհի Վարդուշ Քեշիշյանն եմ, բժշկական կրթությունը սկսել եմ Հայաստանում, հետո մասնագիտացել եմ լսողական խնդիրների ուղղությամբ և ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում եմ մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Լավ լսողություն նշանակում է ամուր կապ աշխարհի և մերձավորների հետ։ Same prices right here in Glendale, right down the road from your home. Call us or come schedule an appointment at 229 North Central Avenue on the second floor in Glendale. Սրանից մի 50 տարի առաջ ատամները թափած մարդը համարվում էր նորմալ։ Հիմա ամոթ է, երբ որ կա մեկ օրում գեղեցիկ ատամներ ունենալը։ Բա ինչու եք կարծում այսօր ճաղատ քաչալ լինելը լավ է, եթե մեկ օրում կարող եք ունենալ ձեր իսկ հարազատ մազերը, նորից երիտասարդ տեսք, ներկայանալի արտաքին։ Գլենդելում բացվել է մազերի վերականգնման ամենաժամանակակից և եզակի կենտրոն, որտեղ բերվել է մազեր վերականգնող AI ռոբոտ։ Այո, այո, գերճշգրիտ ռոբոտ, որը նախ նկարում է ձեր գլուխը, ապա վերականգնում է ձեր երիտասարդ տարիքի մազերի տեսքը ու հետո առանց ցավի, ճշգրիտ, հատիկ-հատիկ ու արագ տեղադրում է ձեր իսկ մազերը, առատ, առողջ տեսքով։ Այս ամենը մեկ օրում, բայց ամբողջ կյանքի համար։ Այ մարդ, ամբողջ կյանքը դեռ առջևում է, ժամանակն է ունենալ գեղեցիկ ու առատ մազեր։ Զանգեք, ամրագրեք ձեր օրը։ 818 418 11 11։ Cool Looks, մազերի վերականգնման 22-րդ դարի կենտրոն։ Ահա, էս էլ Վիվալդիի ուտելիքը։ Դիր, նստենք ուտենք։ Ահա, լավ է, էս ջահելները ուր են։ Երեխեքը գնացել են այսօր Բելլայիս օգնելու ցուցադրության համար։ Կեր Անատունի ջան, շատ համեղ ա, Վիվալդիի սնունդն ա։ Կեր։ Հա, Ամատունի ջան, էս ինչի ես տենց մտազբաղ։ Վիվալդիի բոլոր եղանակները լսել եմ, բայց Վիվալդիի ուտելիքի մասին չէի լսել։ Ամատունի, էդ երևա սաղ սիմֆոնիաները խառնել ես իրար, հա։ Պապա, մարդը միգուցե դասական երաժշտություն ա սիրում։ Ո՞վ սա։ Մեսա դեմքին նայ, ինչ դասական, ինչ բան, Դհոլի ձեն ա գալիս։ Պապա ջան, հարմար։ Յա, դե բարիախորժակ։ Հետաքրքիր ա, գիտես, Ամատունի, Նյու Յորքում ո՞նց ա այդ սնունդի հարցը, համեղ ա։ Տղա ջան, սաղ քիմիա ա, սինտետիկա, ռեզին են ուտում։ Չէ, բայց ես իհարկե սիրում եմ էս ուտելիքը, նամանավանդ որ լիմոնն էլ սենց ճզում ես իրա վրա, շատ համեղ ուտելիք ա ստացվում։ Ձուկ, լիմոն։ Ամատունի, հենց որ խոսքը վերաբերվում ա ուտելիքին, ոնց որ հիշողությունդ վերականգնվում ա, հա։ Ճիշտն ասած, ես ուտել չեմ ուզում, ես զարմանում եմ, ինչի եք այսքան նեղություն քաշել։ Վայ, Ամատունի ջան, եղբայրս կատակ ա անում։ Հանգիստ կերեք, մի նեղացեք։ Ինչ կատակ։ Ո՞վ ա կատակ անում։ Տես մի անգամ, էս միանգամից ոնց որ մոռացար, հա։ Ինչը մոռացա։ Մի խոսքով ես սոված չեմ, հետո կուտեմ։ Յա, այ մարդ, Ամատունի։ Բա եղավ, էս էր քո հայկական հյուրասիրությունը։ Տղուդ պատճառով էս մարդը երկու անգամ գնաց էն աշխարհ, հետ եկավ։ Իսկ դու հարամ արեցիր էս մարդու ուտելիքը, թույլ չտվեցիր, որ ուտեր։ Լավ, լավ, Կիմո ջան, բուլդոզերի դեմքին նայ։ Սա մեռնող ա։ Լավ էլի, պապա, գոնե դու լռի։ Վահե ջան, ինձ թվում ա շատ ակնհայտ անվստահություն ես ցուցաբերում։ Նոր ես չեմ կարա ձևեր թափեմ։ Ուրեմն, ուղիղ ասա։ Արա, Գևորիկ, արա, էս ինչ բեջուր լակոտ ես դու։ Արա, հասկացան քեռիդ եմ, զանգեցիր, անջատեցի, նորից զանգեիր։ Ոնց էշ խոսացիր։ Արա, դու ապուշ ես, չեմ հասկանում։ Հա։ Արա, դու տենց էլ խելք չհավաքեցիր։ Ամատունի։ Լավ, հետո կզանգեմ, լավ, հասկացա։ Այ, Կիմա ջան, ախր ինչի համար ես սենց նեղություն քաշել։ Նայ, բերել եմ, որ հանգիստ էստեղ նստես ու մի հաճույքով հաց ուտես։ Այս կեր, շատ համով ա։ Կիմա։ Ինչ։ Բայց ինչ որ ամուսնուդ չեմ տեսնում էս կողմերը։ Չհասկացա։ Դե, էս տանն ապրում ես իրանց բոլորի հետ։ Ինձ պարզապես մի հարց էր հետաքրքրում։ Դու ամուսնացած ես, թե չէ։ Չէ։ Դե, իմ բախտն է սենց դասավորվեց։ Էնքան ընկա աղբորս հետևից, որ ամուսնանա, երեխեք ունենա, որ իմ մասին ժամանակ չունեցա մտածելու։ Հետո երեխեքին մեծացրեցինք։ Հիմա առանց ինձ ոչ ոք չի կարող։ Точно իմ պատմությունն ա։ Ինչի, դու հիշում ես։ Դե չէ, չեմ հիշում, բայց ենթադրում եմ, որ ամուսնացած չեմ։ Եթե ամուսնացած լինեի, ինչ որ մեկը կանհանգստանար, կզանգեր, կփնտրեր ինձ վերջը վերջո։ Ու ոնց որ դուք եք ասում, խելքս տվել եմ էմիգրանտներին ու անձնականս աչքաթող արել։ Տրամաբանությունը չես կորցրել։ Կեր, կեր։ Ի դեպ, սա վերջին ընթրիքն է էս տանը։ Ոնց վերջին։ Ինչի, չգիտեիր։ Չէ։ Ինձ Նյու Յորք են ուղարկում։ Ո՞վ ա ուղարկում։ Եղբորդ տղան, նրա հարսնացուն։ Դե ես էլ Չհասկացա, էս վիճակով ուղարկե՞ն։ Դե խոստացել են խնամակալ, տեսնենք։ Էդ էր մնում պակաս, որ հիվանդ մարդուն ճանապարհեն ստեղից։ Բայց Կիմա ջան, իրենք ասացին, որ Սպասի։ Էս տան մեջ ես եմ ասում ոնց պիտի լինի։ Դու հանգիստ եղի, ես էդ հարցերը կլուծեմ։ Եղավ, էդ ընտանիքը ինքնագլուխ չի։ Էդ էր մնում պակաս։ Դու կեր։ Ընտանիքդ էլ ընտանիք լինի։ Ձեռս ճար լիներ, քեզ կհանեի, մնացածին բոլորին դեպորտ կանեի գրողի ծոցը։ Գոհ ես, կարանք արդեն գնանք։ Սյուզի! Էս ի՞նչ ա։ Ինչ որ ուզել ես, Սոս։ Վիչինա, լոլիկ և պանիր։ Ես քեզ չէի ասել, Վիչինան հաստ կդրի։ Սոս, մենք ուշանում ենք։ Բելլան ինձ ա սպասում։ Մենք ունենք պայման։ Դու խելոք լսում ու անում ես այն, ինչ որ ասում եմ ես։ Սոս։ Այս ամեն ինչը շուտով կվերջանա։ Ես քեզ խոստանում եմ, որ իմ ձեռքերով սպանելու եմ։ Այդ Վիչինայի փոխարեն քեզ եմ հաստ-հաստ կտրտելու։ Կարաս հիմա էլ սպանես, կբռնեն, կնստացնեն բերդ, քո Ամերիկայի մնալու հարցն էլ կլուծվի։ Ծիծաղա, մի պահի մեջդ հանգիստ արտահայտվի։ Բարի ախորժակ տղես։ Բարև, Որքուր ջան, ի՞նչ կա։ Հեչ, եկել եմ ամատնու համար ջուր տանեմ։ Նենց արա, որ դրան ավոն ճամփի։ Չեմ կարող, որովհետև ամատունին չի գնում։ Ինչի՞։ Հենց այդպես, աղջիկ ջան։ Այդ մարդուն այդ վիճակով հո չեմ թողնի գնա անգնի չոլերը։ Եվ հետո, Սոս ջան, այս ամեն ինչի պատճառը քո եղբայրն ա, չէ՞։ Էնպես որ այդ մարդը եթե գնաց, հանկարծ հիշողությունը վերականգնվեց ու ասեց, որ այս ընտանիքը ինձ չի խնամել, ջղայնացավ ու բողոքեց, ի՞նչ ենք անելու։ Բայց հո ամբողջ կյանքում իրան չեք պահելու ձեր տանը։ Սարա ջան, աղջիկ ջան, երբ որ կամուսնանաս մեր տղայի հետ, այս տանը 10% մանդատ կունենաս, հետո կխոսես, լավ։ Որքուր չեղավ արդեն, լուրջ եմ ասում։ Ես իմ խոսքը ասեցի։ Հորքուր չի, հորքուրները։ Երեխեք, հապա չենք երթա։ Գնում ենք, Սյուզի ջան, ցավոք սրտի ոչ շատ հեռու։ Մի հատ հələ հանգստացի, հորքուրս ճիշտ է ասում։ Այդ մարդուն այս վիճակի հանենք դուրս տնից, ինչ կլի գիտես։ Սոս, ուղղակի դուք ձեր ամբողջ ընտանիքով այնքան միամիտ եք, որ չեք հասկանում, որ այս ամեն ինչը ձևեր ա։ Հա։ Սարա, բան եմ տեսի, բայց մոռացել եմ։ Ինչ։ Աղջի, դե մոռացել եմ, ինչ եղեսեմ։ Ինքը տենց ա, ուշը հասկանում։ Հա, հիշեցի, Հակոբն էր զանգել։ Ինչ էր ասում։ Չգիտեմ, ես չեմ զրուցել Իդոր հետ, բայց զանգել էր։ Հա, լավ, զանգել, զանգել ա, ուրիշ բանից խոսացեք։ Երթամ սումկես վերլուծեմ գամ, օքեյ։ Ինձ էլ թվացել էր, մոռացել է իմ մասին։ Կարամ ապոյին ուղարկեմ միաս տուն, նենց անի, երկու օրվա մեջ ինքի անունն էլ մոռանա։ Շատ նեղվեցիր, լսեցիր անունը։ Կարող ա դեռ սիրում ես։ Քեզ ինչ։ Ահ, տղեկ ջան, ապրեք, ապրեք, որ տենց շուտ եկաք։ Ապրեք։ Պապ, բարև։ Հա։ Բա էս ուր եք գնում։ Գնում ենք Բելայի հագուստների ցուցադրությանը։ Մի հատ տղեքին օգնի, հա, մոտեց։ Պապ, չեմ կարող, ասում գնում եմ Բելայի մագազին։ Ա, մոռացել էի, որ քո բռնած ամենածանր գործիքը սանրն ու մկրատն ա եղել։ Կզարմանայի, որ տղամարդու նման մի հատ կացին ու չագուճ վերցնեիք ձեռքդ։ Պապ, խո էս կացն ախպեր չէ, որ կացինով ման գամ։ Գնացեք, գնա, գնա։ Կարող աղջիկները ամաչեն պոդիում բարձրանան առանց քեզ, գնա։ Գնացեք, երեխեք։ Բարի գալուստ ABC Kids։ ABC-ն առաջարկում է 2-ից 5 տարեկան երեխաների խնամք և կրթություն։ Կենտրոնում ներդրված է հատուկ մշակված նախադպրոցական ծրագիր նահանգի կողմից հաստատված բոլոր չափորոշիչներով։ Ծրագրում նաև ներառված են շախմատի, արտի, պարի, հայերենի և կավագործության դասերը։ Երեխաներին տրամադրում ենք օրգանիկ և թարմ սնունդ։ Ընդունելությունը բաց է Glendale Garfield, Glendale Colorado և North Hollywood մասնաճյուղերի համար։ Կարող եք դիմել նաև CCRC ծրագրի միջոցով։ ABC Kids, լավագույնը ձեր երեխայի համար։ Հուլիսի 26-ին Ակվակալենտեի շքեղ The Show համերգասրահում տեղի կունենա սիրված երգիչ Հայկ Ղևոնդյանի Սպիտակցի Հայկոյի մենահամերգը։ Հին ու նոր սիրված և հիթեր դարձած երգեր, շքեղ, լուսային և ձայնային լուսավորում։ Բաց մի թողեք ամառային ամենաուրախ համերգին ներկա գտնվելու հնարավորությունը։ Հանդիպում ենք հուլիսի 26-ին Ակվակալենտեում։ Հաճախ մեզ ասում են Ամերիկայում դենտալ ծառայությունները այնքան թանկ են, ավելի ձեռնտու է տոմս առնել գնալ Երևան, այնտեղ տեղադրել ատամները և վերադառնալ։ Դա միգուցե մինչև Դենտալուքսը։ Հիմա մենք ձեզ հայտարարում ենք, զանգահարեք մեզ 818 418 55 55 հեռախոսահամարով և այն գնով, ինչ գնով պետք է Հայաստանում սարքեիք ձեր ատամները, օդանավի տոմս գնեիք և այլն, և այլն, այդ նույնը կանեք այստեղ, Գլենդելում, ձեր տանը կպած, ամենաարդիական ատամնաբուժական կենտրոնում՝ American Dental Corporation-ի հովանու ներքո։ Մանհեթենի հանրաճանաչ 5-րդ ավենյուում գործում է E&D գեղեցկության սրահը, մազերի հարդարում, highlight բալայաժ, պերմանենտ, դիմահարդարում, լազերային մազահեռացում և ավելին։ Սիրով սպասում ենք ձեզ։ E&D գեղեցկության սրահ։ Advanced Chiropractic Wellness Center, Van Nuys և Burbank քաղաքներում։ Այցելությունների համար զանգահարեք։ Փնտրում եք հուսալի և բարձրակարգ սպասարկում իրականացնող մեքենաների վերանորոգման կենտրոն, Body Shop, ուրեմն բարի գալուստ High Performance Collision Center։ Այստեղ որակը, բարձրակարգ սպասարկումն ու շուկայական լավագույն արժեքները համադրելի են։ S&H Garage, այստեղ խիստ կարճ ժամանակահատվածում հմուտ մասնագետները կկատարեն բեռնատար մեքենաների, ավտոմեքենաների, RV-ների վերանորոգման հետ կապված ցանկացած աշխատանք։ Դիմահարդարման միջոցով գեղեցկության արվեստի նոր չափանիշներ հաղորդելու Աշխեն Կոստանդյանի մոտեցումները անսպառ են։ Beauty Fabric, երբ գեղեցկությունը հաղթահարում է բոլոր արգելքները։ Հայաստանում արտադրված բարձրորակ և լավագույն սուրճի համբավ ունեցող Royal Armenia ընկերության տեսականին այսուհետ կարող եք գնել նաև Լոս Անջելեսի բոլոր հայկական խանութներից։ worldofcandyland.com։ Եկեք նվիրենք մեր երեխաներին անմոռանալի պահեր World of Candyland-ում, որտեղ ձեր բոլոր երևակայական հնարքները կդառնան իրականություն։ Սրանից մի 50 տարի առաջ ատամները թափած մարդը համարվում էր նորմալ։ Հիմա ամոթ է, երբ որ կա մեկ օրում գեղեցիկ ատամներ ունենալը։ Բա ինչու եք կարծում այսօր ճաղատ քաչալ լինելը լավ է, եթե մեկ օրում կարող եք ունենալ ձեր իսկ հարազատ մազերը, նորից երիտասարդ տեսք, ներկայանալի արտաքին։ Գլենդելում բացվել է մազերի վերականգնման ամենաժամանակակից և եզակի կենտրոն, որտեղ բերվել է մազեր վերականգնող AI ռոբոտ։ Այո, այո, գերճշգրիտ ռոբոտ, որը նախ նկարում է ձեր գլուխը, ապա վերականգնում է ձեր երիտասարդ տարիքի մազերի տեսքը ու հետո առանց ցավի, ճշգրիտ, հատիկ-հատիկ ու արագ տեղադրում է ձեր իսկ մազերը, առատ, առողջ տեսքով։ Այս ամենը մեկ օրում, բայց ամբողջ կյանքի համար։ Այ մարդ, ամբողջ կյանքը դեռ առջևում է, ժամանակն է ունենալ գեղեցիկ ու առատ մազեր։ Զանգեք, ամրագրեք ձեր օրը։ 818 418 11 11։ Cool Looks, մազերի վերականգնման 22-րդ դարի կենտրոն։ Հաստոց չէ, շատ չեմ ուշանալու, մի քանի բան կա կիսատ վերջացնեմ ու գամ։ Մենակ կխնդրեմ այդտեղ աղջիկների մազերին մի քիչ ուշադիր լինեն։ Լավ։ Բարև, Մարի։ Բարև, Բելլա։ Ոնց ես։ Բոլորից լավ, սյուն է, չէ՞։ Իհարկե, քո համար ա։ Ինձ կասես երեկ ինչի տենց աննկատ գնացիր։ Որտեւ ինձ շատ ավելորդ էի զգում։ Ինչի՞։ Բելլա, դու շատ լավ գիտես, որ ես ուզում եմ քո ցուցադրությանը գոնե մի անգամ որպես մոդել մասնակցեմ։ Ես երազել եմ դրա մասին, բայց դու հենց շանս ես ունենում, տալիս ես քո շանսը այդ սառային։ Ես այնքան բան եմ մտածել, խնդրում եմ, իմ համար խնդիրներ մի ստեղծի։ Բելլա, դու այն ժամանակ էլ ինձ չէիր թողնում, ասում էիր Սուսը չի թողնում։ Բա հիմա ո՞նց ա թողում այդ սառային։ Ես էլ զարմացա, չգիտեմ։ Հա, ու հենց այ էդ ա նշանակում, որ իրանց հարաբերություններում մի բան են չի։ Մարի, դու իմ ամենամոտ ընկերուհին ես, ես քեզ շատ եմ սիրում, բայց դա քեզ իրավունք չի տալիս, որ դու իմ հարազատ եղբորից իմ մոտ բան ասես։ Ախր Բելլա, ես քեզ շատ, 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 շատ եմ սիրում։ Ուզում եմ, որ դու երջանիկ լինես, ժամանակն ա, որ դու Սոսին մոռանաս, քո կյանքը դասավորես։ Իսկ եթե շանսեր կան։ Չկա, իրանք հիմա արդեն շուտով ամուսնանալու են։ Ավելի լավ ա Սոսին մոռացի։ Էս էլ ա, չէ՞ հիմա։ Քոնն ա, քոնը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ճիշտ եմ եկել, չէ՞։ Եթե կարծում եք ազգային գրադարան եք եկել, չէ, ճիշտ չեք եկել։ Չէ, չէ, այ ցավը տանեմ։ Ուրիշ տեղ էի գնում, ինչ ազգային գրադարան։ Լաուրա, ո՞վ ա։ Սխալ հասցեով են եկել։ Ժողովուրդ ջան, չէ, չէ, տոշնի տեղ եմ եկել, քեռիս տեղ պետք ա լինի։ Ոնց տեսնում ես, տղա ջան, ես քո քեռին չեմ։ Չէ, դու իմ քեռին չես, Ամատունի Ջեքսոնն ա քեռիս։ Քեռին, հա։ Բա շուտ ասա։ Տեսնում ես, վերջապես խեղճ մարդու բարեկամներից գտնվեցին, արի, ներս արի, տղա ջան։ Եկեք, եկեք։ Էս ուր էիք կորել։ Ես էլ ասում եմ, ոչ մեկի պետքը չի էս խեղճ մարդը, ուր ա, ինչ ա, ուր կորավ ախր։ Յա, քեռ ջան, հազիվ քեզ գտա։ Տո ես քեզ իշ քեռայի ամբարտավան լակոտ։ Տեսար, տեսար, քրոջ տղային էլ չճանաչեց։ Հետո ասում է իր խաբում ա, տեսնում ես, որ չի խաբում։ Լավ էլի քեռի, խեստ ենք ասում, չես հիշում ինձ։ Չէ, չեմ հիշում։ Հələ գոնե մի քիչ նման էլ լինենք իրար։ Հաստատ բարեկամդ չի։ Չէ, առաջին անգամ եմ տեսնում սրան։ Իսկ որ չես հիշում, ինչ գիտես, որ առաջին անգամ ես տեսնում։ Անգամ եթե քեռին եմ, ինձ սենց եգան պետք չի, նենց որ հանեք լարեք սանցից։ Ամոթ չես անում, քեռի։ Արա դե իսկական ես զազբացել իրար։ Տղա ջան, չես տեսնում խեղճ մարդը ստրեսի մեջ ա։ Ես գիտեմ, խի ա ստրեսի մեջ։ Փող ապարտ փողերս չի տալի։ Տեսաք, տեսաք, որ ասում ես սան չեմ ճանաչում։ Սա եկել է ինձնից փող քերի։ Ինչ փող։ Փող ապարտ ինձ, աշխատացրը փողերը չի տալի։ Ահա թե ինչ։ Լավ, իսկ դու ինչ իմացար, որ նա այստեղ ա։ Տոբա էլ ուր պտի լինի։ Ինչ եկել ալոց ձեր տան դեմից էնքոմ չի եթում։ Որովհետև էս մարդու գործն էլ մենք ենք, բա ուր գնար։ Մեկ այս բան չեմ հասկանում, տարեք սան հաստից։ Լավ կլինի, ճանապարհենք, Վահե ջան։ Հա, հա, ինքը քեռիս չի։ Ահա։ Ինչ, մի րոպե, մի րոպե։ Ես չհասկացա, հիմա էլ քեռիդ չի։ Այսինքն քեռիս ա, բայց խորթ քեռի ա, էլի։ Ոնց որ մերս վերցրել ա, իրան քեռագրել ա։ Քեռագրել ա։ Տենց բան կա։ Դե ինչ իման քեռագրել։ Երևի, գիտեմ, ամեն օր մի նոր օրենք են փոխում, ով գիտի։ Բայց որ ինքը այդքան ստրես չտանի, ես կգնամ, հետո կգամ։ Ես հելա։ Ասում էի, չէ՞։ Խորթ ա, դրա համար էլ արունը չքաշեց։ Քեռագրել։ Քեռագրել, հա։ Վահե ջան, հայրիկին տեսել ես, այսօր տանն ա մնալու։ Մենք գնալու ենք Բելլայի ցուցադրությանը, չէ՞։ Հա, հա, Լաուրա ասել եմ։ Ամատունի ջան, դու նստի։ Շնորհակալություն։ Վահե ջան, արի։ Լուսավորությունը շատ լաւ ա, հենց այդ գույնն էլ թող մնա։ Էնքան անհանգիստ եմ։ Քուրս, դու ընդհանրապես չանհանգստանաս, դուխդ տեղը պահի, ամեն ինչ շատ լավ ա անցնելու, լսում ես։ Ահա, սաղ շատ լավ ա անցնելու հաստատ, չմտածես։ Հայ ջան, ես այդ ասեցի արդեն, ինչ ես իմ հետևից կրկնում, ախպերը։ Ասեցի, բայց իմ ձեռքերով չասեցի։ Ամոթ ա։ Ալո։ Ո՞վ ա։ Արա։ Հա, Հակոբ, դու արդեն եկել ես։ Լավ, լսի, ախպերս, կլինի էքուս տենանք իրար։ Չեմ ցրում, էքուս տենանք իրար։ Լավ, լոկացիա եմ ուղարկում, գաս։ Հա, եղավ։ You're perfect. Next. You look gorgeous. Next. Նենց եմ լարվում։ Ճիշտն էլ դու ես անում։ Ամեն ինչ պատրաստ ա։ Հա, ամեն ինչ պատրաստ ա։ 2 րոպեից սկսում ենք։ Լավ էլ իվենտ ա։ Հեսա կսկսի, բայց հələ մերոնք չեն եկել։ Գալիս են, գալիս են, զանգեցի Սյուզին, ասեց հեսա հասնում ենք, մի անհանգստացի։ Դի պարտադիր ուշանալ, չէ՞։ Լսի, մեկը կար, ուզում էր գալիս տենար, ասեցի արի ստե։ Ով ինչի համար։ Ես ինչ իմանամ, կգա կիմանանք էլի։ Ավո ինչերի մեջ ես, խիշ ու չէր ասում, լավ, լավ։ Սոր ջան, լավ էլ հասցրեցի։ Սոր ջան, չենք ուշացել։ Նստեք, նստեք, բացել ենք, ոնց չեք ուշացել։ Սկսում արագ։ Սկսեց։ Հակո՞։ Հակոբ, թող։ Հակոբ, ինչ ես անում։ Ինչու ես անում։ Հակոբ, թող։ Սպասեք։ Պարոն Հակոբը սեսի։ Պարոն Հակոբ, նստեք, նստեք։ Հակոբ։ Այսինքն ընտանիք։ Հակոբ, ինչ ես անում։